επίσκεψη αυτή Heiseitze αποτελεί μια απτή απολύτω. Βαρ απατσούιτσε αντισανούν. Ամուր կապերի բարեկամության եւ համագործակցության, որոնք առկա են երկու երկրների միջև՝ Կիպրոսի եւ Հայաստանի։ Մեր երկրները ունեն հարուստ պատմություն եւ կիսում են այդ պատմությունով։ Ընդհանուր մշակութային ժառանգություն, խորը դիտակցում եւ փոխըմբռնում այն մարտահրավերների, որոնք պետք է հաղթարեն եւ որոնց պետք է դիմակայեն փոքր պետությունները։ Փոքր պետությունները, որոնք վճռական են պաշտպանելու իրենց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը։ Կիպրոսի Հանրապետության դեսպանության գործնեությունը այստեղ Հայաստանում դա գագաթնակետն է եւ հաստատումն է մեր երկրների միջև առկա բարձր համագործակցության։ Երկու երկրները, Կիպրոսը եւ Հայաստանը, տարիներ շարունակ արդեն ձևավորել են բովանդակալից և զարգացող հարաբերություններ և համագործակցություն անվտանգության և պաշտպանության ոլորտներում։ Մեր համագործակցությունը ներառում է փոխադարձ արձեր ռազմական անձնակազմի, ընդհանուր զորավարժություններ և արժանքներ, ինչպես նաև պաշտպանական գնումների ոլորտը։ Փոխգործակցությունը մեր զինված ուժերի այդ ձևաչափի շնորհիվ էլ ավելի ամրապնդվել, բայց միևնույն ժամանակ զարգացել է փոխադարձ հարգանքը և փոխըմբռնումը։ Գերազանց են մեր հարաբերությունները։ Անշուշտ կա ներուժ էլ ավելի ամրապնդելու այդ համագործակցությունը և հարաբերությունները, ինչպես օրինակ ընդլայնել համատեղ զորավարժությունների ձևաչափը, բացահայտելու պաշտպանական ոլորտում, տեխնոլոգիայի ոլորտում համագործակցության ձևաչափը, ինչպես նաև կրթական հաստատությունների պաշտպանական ոլորտի համագործակցության ընդլայնման ձևաչափը։ Միևնույն ժամանակ մենք հնարավորություն ունենք քննարկելու վերջին զարգացումները տարածաշրջանում, արևելյան միջերկրականի տարածաշրջանում, ինչպես նաև Կովկասի տարածաշրջանում, մարտահրավերները, ինչպես նաև հեռանկարները Հայաստանի համագործակցության և Եվրոպական միության հետ։ Արևելյան միջերկրականը մի տարածաշրջան է, որը լի է աշխարհական վայր վերումներով, միակողմանի գործողությունները, որոնք հաղթում են միջազգային իրավունքը և ինքնիշխան իրավունքները, փաստացի էլ ավելի են վատարացնում իրավիճակը տարածաշրջանում և խարխլում խաղաղությունը և կայունությունը տարածաշրջանում։ Կիպրոսը հաստատակամորեն աջակցում է և սատարում է խաղաղ կարգավորումը բոլոր տարաձայնությունների, միջազգային իրավունքի սկզբունքների հիման վրա և բայլադրացական հարաբերությունների սկզբունքի հիման վրա։ Հավատում ենք, որ երկխոսությունը և փոխադարձ վստահության հարաբերությունները հանդիսանում են կարևոր գործիքակազմ լուծելու, շարունակ հաստատելու արևելյան միջերկրականում երկարամյա խաղաղությունը և կայունությունը։ Կիպրոսը հանձնարու է որպես կայունության հենասյուն էլ ավելի ամրապնդել խաղությունը և կայունությունը տարածաշրջանում։ Միևնույն ժամանակ այսօր հնարավորություն ունեի վերլուծելու Կիպրոսի ներդրումը խաղաղ բնակչության տարահանման գործողություններում, ինչպես նաև ստեղծելու ծովային ապահով միջանցքի ձևավորումը ծովային միջոցով դեպի գազը մարդասիրական օգնություն տրամադրելու ուղղությամբ։ Ինչ վերաբերում է Կիպրոսի հիմնախնդրին, ուզում եմ վերստին կրկնել մեր երախտագիտությունը և շնորհակալություն հայտնել Հայաստանին աջակցության համար
բոլոր միջազգային և տարածաշրջանային կազմակերպություններում։ Կարգավորելու Կիպրոսի հիմնախնդիրը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի հիման վրա։ Այս շրջանակում ունեի հնարավորություն տեղեկացնել այն իրավիճակ անվտանգային, որ այսօր տիրում է Կիպրոսում, և Թուրքիայի ջանքերը, որը փորձում է օգտագործել ապօրինի ներգաղթը որպես ճնշման գործիք։ Վերջին տարիների ընթացքում Թուրքիան ռևիզիոնիստական արտաքին քաղաքականություն է վարում և ունի հարցողական ռետորաբանություն, սպառնում է փաստացի կայունությունը և անվտանգությունը Կիպրոսում և ողջ տարածաշրջանում արևելյան միջերկրականի։ Իմ ընկեր, նախարար, Կիպրոսի Հանրապետությունը կշարունակի իր արտաքին քաղաքականությունը թափանցիկ և բայց էլ ավելի սերտ և բազմակողմ համագործակցություններով, ինչպես երկում, այնպես էլ բազմակողմ ձևաչափով, հարգելով միջազգային իրավունքը միշտ և ծովի իրավունքը ՄԱԿ-ի կանոնադրության։ Մենք սատարում ենք տարածքային ամբողջականությունը, ինքնաիշխանությունը և Հայաստանի Հանրապետության սահմանների անձեռնամխելիությունը։ Չափազանց կարևոր է բոլորիս համար քաղաքականության և կենսունակ քաղաքության ձևաչափի բացահայտումը մեր բոլորի համար։ Մենք շարունակենք ձեր ջանքերին աջակցություն ցուցաբերել, այլ ավելի սերտ համագործակցություն ունենալ Եվրոպական Միության հետ։ Հավատում ենք, որ Հայաստանի հանձնարությունը ժողովրդական բարեփոխումների ուղղությամբ օրենքի գերակայության և թափանցիկ կառավարման համաունչ են ամբողջովին Եվրոպական Միության արժեքների և սկզբունքների հետ։ Հայաստանը Եվրոպական ընտանիքի շրջանակներում իր ներկայությամբ ուրույն դերակատարություն կունենա քաղաքական և կայունության գործում տարածաշրջանում։ Մենք համոզված ենք, որ ունեք բոլոր հերանակարները դառնալ Եվրոպական ընտանիքի հուսալի, արժանապատիվ անդամ և գործընկեր։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ևս մեկ անգամ ձեր հյուրընկալության համար ձեզ և ընդունության համար այստեղ Երևանում և կարուցողական զրույցի և կարծիքների փոխանակման համար։